Լրացնում անհրաժեշտ է տեղեկատվություն հարցաճարի համար էլեկտրոնային փոստը, հեռախոսը, գցում է համապատասխան փաստաթղթեր, ինվոյս, պայմանագիր եւ այլն։ 10 օրվա գործը մի քանի րոպեում դեղ ներմուծող ընկերությունները այսպես առցանց trade.customs.am կամ trade.gov.am հասցեներով կարող են ներմուծման հավաստագրի հայտ ներկայացնել։ Անհամեմատ հեշտացրեց ու ջուրին դարձրեց աշխատանքը պետական մի շարք կառույցների հետ՝ նախարարություն, լաբորատորիա, որակի տեսչություն։ Դեղ ներմուծողները նախկինում ուղեկցող փաստաթղթերը ձեռքին գնում էին առողջապահության նախարարություն, այնտեղ դրանք պատճենվում եւ ուղարկվում էին փորձագիտական կենտրոն, լաբորատոր փորձաքննությունից հետո նորից նախարարություն, որտեղ էլ գրվում էր հավաստագիրն ու ուղարկվում մաքսային մարմիններին։ Մեկ պատուհանը մեկ տեղել է բոլոր գերատեսչությունները։ Ամեն գործընթացի ավարտին հետո, ամեն քայլից, ամեն փուլից հետո մենք էլեկտրոնային հաղորդագրություն ենք ստանում, այստեղ ժամը, րոպեն, օրը ֆիքսվում է, մենք կարողանում ենք հստակ տեսնել, որ տվյալ ժամանակամիջոցը, ասենք, պահպանվում է կամ չի պահպանվում։ Պետք է մոտենան պետական կամպտների կոմիտեի տեղեկատվական տեխնոլոգիաների վարչություն, ստանալ համապատասխան գաղտնաբար և ծածկագիր և արդեն ցանկացած երկրի կետից համացանցի միայն առկայությունը բավարար է, որպեսզի նրանք համակարգ մուտգործեն և ներկայացնեն իրենց փաստաթղթերը։ Դեղերի, դեղանյութերի անուններն ու նկարագրությունները ծածկագրերում ներառելը կբացառի մեխանիկական սխալները։ Մաքսային վարչահարության պարզեցումը առաջիկայում կտարածվի նաև այլ ապրանքատեսակների վրա։ Աննա Բալյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։